ազատներին։ Նաև նշեմ, որ երեք մենք ունեցանք եւս մեկ դեպք, պարոն Գրիգորյան, խնդրում եմ մանրամասները ներկայացնել, ուժգին քամու հետևանքով ունեցել ենք փլուզումներ, նաև ընթացիկ աշխատանքների մասին, համեցեք։ Մեծարգո պարոն փոխվարչապետ, երեք օրվա երկրորդ կեսին Սուրմալու առևտրի կենտրոնի տարածքի եռահարկ կիսափլուզված շինության աջակողմյան պատի վրա մասնակի փլուզում է տեղի ունեցել, ենթադրաբար ուժեղ քամի պատճառով, որի արդյունքում պատի անմիջապես հարևանությամբ տեղակայված երկու տրանսպորտային միջոցներ հայտնվել են փլատակների տակ, բարեբախտաբար տրանսպորտային միջոցի ուղեսրահում քաղաքացիներ չեն եղել, բայց տուժել են երեք քաղաքացիներ, ստացել են սալջարդ և քերծվածք, անմիջապես տեղափոխվել են բժշկական կենտրոններ, դուրս են գրվել մի քանի ժամից, որևէ մեկի կյանքին որևէ վտանգ չի սպառնում։ Հիմա տարածքը սահմանազատված է և իրականացվում են տարածքի մաքրման աշխատանքներ։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, մենք նախորդ օրը նախարարի և Երևանի քաղաքապետի հետ ունեցել ենք քննարկում հարցի վերաբերյալ և տեղակայում, որ նաև քննարկումներ են գնում սեփական տիրոջ հետ, խնդրում եմ աշխատանքներին հետևական լինել, որպեսզի սահմանազատված հատվածում մենք նմանատիպ այլ դեպք չարձանագրենք և Տիկին Ավանեսյան, մենք այլ ինչ օպերատիվ տեղեկատվություն ունենք տուժածների մասին։ Շնորհակալություն, Մեծարգո պարոն փոխվարչապետ, ինչպես արդեն ներկայացվեց, ունենք երեք տուժածանց, որոնք դիմել են բժշկական օգնության, երկուսը դուրս են գրվել արդեն, մեկ քաղաքացու վիճակը գնահատվում է բավարար և այս պահին դեռ գտնվում է ստացիոնար բուժման մեջ, բայց ապաքինման ուրեմն ընթացքով։ Շնորհակալ, շնորհակալություն, այլ առաջարկություններ, դիտողություններ չկանով, համեցեք, պարոն Գուլեյան։ Շնորհակալություն, հարգելի պարոն փոխարչապետ, հարգելի գործընկերներ, այդ կառույցի հետ կապված ես առաջարկում եմ այդ կմախքի շինության, առաջարկում եմ շատ արագ կանդման թույլտվություն տրվի քաղաքապետի կողմից և մաքրվի այդ տարածքը սեփականատիրոջ միջոցներով, կամ քաղաքապետարանը նախաձեռնի, ապա սեփականատիրոջ միջոցներից դա փոխհատուցվի։ Արագ պետք է մաքրել տարածքը ուղղակի։ Շնորհակալություն, պարոն Գուլեյան, ես ինչպես նշեցի, նախորդ օրը քննարկումներ տեղի ունեցել և ԱԻՆ համապատասխան արձանագրություններ կազմել է և համապատասխան գերատեսչություններ են արդեն ուղարկված, նաև տեղակայեմ, որ դեռ որոշ հարցերով քննություն է ընթանում տվյալ հատվածում, ամեն դեպքում սեփականատիրոջ հետ աշխատանքներ ըստ իմ ունեցած տեղեկատվության քաղաքապետարանը աշխատանքներ տանում են և կարծում առաջիկայում մենք այդ փլուզման այլ դեպք չենք արձանագրի և տարածքը կմաքրվի։ Այլ դիտարկումներ, ովքեր են դեմ